Yerevan, de Monsieur Alain Simonian, par un Alain Simoniani, Hayastani Hanrapetutyan Azgayin Jorovi Nakhagayi Heraverov. Azgayin Jorovi, Fransiayi Azgayin Jorovi Nakhagayi Arachin Aitsne Hayastan Yerkar Tarineri Ver, Im Gortsenker Gerard Larcher-i Aitselutyunits Heto, Urakh Em, Vor Azgayin Jorovi Patvirakutyunn Ugektsume Ints, Ugektsume Im Arachin Փոխնախագահ Վալերի Ռաբոնտիկին, անլորաս պետելը, որը Հայաստան-Ֆրանսիա բարեկամական խմբի նոր նախագահն է, և տիկին Անժնտեն, որը Ֆրանսիայից դուրս գտնվող ֆրանսիացիներին ներկայացնող պատգամավորն է, մասնավորապես Հայաստանում ապրող. Ցանկանում եմ նաև ներողություն հայտնել պարոն Ժան-Լուի Բուրլանժի կողմից, որը ազգային ժողովի արտաքին հարաբերությունների խմբակցության նախագահն է, որը, ինչպես շատ գիտեք, մեծապես կապված է Հայաստանի հետ, որը այն մարդկանցից է, որ իմ ուշադրությունն էր դարձրել այս իրավիճակի վրա և դիմել ինձ, որպեսզի գանք Հայաստան, մասնավորապես այս վերջին օրերին պատահարի պատճառով չի կարողացել գալ Հայաստան, բայց ցանկանում եմ անպայման հիշատակել նրան և նրա ներգրավվածությունը, որը շատ կարևոր է։ Մեզ համար, ինչպես գիտեք, սա մեզ համար պարտավորություն է լինել այստեղ, պարտավորություն է, որովհետև առկային լարվածություններ, որոնք ակտիվանում են, բռնկվում են և խոցելի են դարձնում Հայաստանը, և մենք, Ֆրանսիան, մենք պետք է կանգնած լինենք եղբայրական ժողովրդների և եղբայրական երկրների կողքին, որոնք ենթարկվում են սպառնալիքների, որոնց տարածքային ամբողջականությունն է ենթարկվում սպառնալիքների և հարձակումների, ինչպես գիտեք, սեպտեմբեր ամսվա իրադարձությունները շատ աղմուկանեցին Ֆրանսիայում, և ազգային ժողովը արձագանքեց այդ աղմուկին, և անորոսպետելի նախաձեռնության մասնավորապես մենք մի բանաձև ընդունեցինք, որը պահանջում է Ադրբեջանի կողմից Հայաստանի հանդեպ ագրեսիայի ավարտ դադարեցումը և Հարավային Կովկասում երկարատև խաղաղություն հաստատելուն։ Մենք դիմեցինք նաև Հայաստանի կառավարությանը, պահանջելով շարունակել իր միջնորդական գործունեությունները, ամրապնդել աջակցությունը Հայաստանին, Հայաստանի և Ադրբեջանի միջև քննարկումների գործընթացը վերահաստատելու համար, և որպիսի վերջապես մշակվի որոշակի լուծում։ Ինչպես գիտեք, Ֆրանսիան միշտ եղել է Հայաստանի կողքին, ամրապնդելու համար իր սուվերենությունն ու անկախությունը, կառավարության և նախագահ Էմանուել Մակրոնի զգոնությունը, ինչպես նաև ընդհանրապես մեր երկրի զգոնությունը ամբողջական են, և այն պահին, երբ միջազգային իրավունքի սկզբունքներն են ոտնահարվում Ուկրաինայում, որտեղ Եվրոպայի ժողովրդավարական արժեքները վտանգված են, մենք վերահաստատում ենք այսօր, թե որ այդ բոլոր արժեքները պետք է մեր կողմնացույցը լինեն, և որ Ֆրանսիան համերաշխ է Հայաստանի հետ։ Մենք շատ անհանգիստ ենք Լեռնային Ղարաբաղում իրավիճակի կապակցությամբ, այն մեզ մտահոգում է, որովհետև այն շրջափակումը, որ շարունակում է դեռ տևել Լաչինի միջանցքում, մարդասիրական այնպիսի իրավիճակ է ստեղծում, որը գնալով վատթարանում է, վաղ նիսկ հանդիպելու ենք ոչ կառավարական մի շարք կազմակերպությունների ներկայացուցիչների, որոնք աշխատում են այս շրջապատման զոհերի հետ նաև, և շատ կարևոր է, որ վերականգնվի ճանապարը, վերականգնվի ազատ երթևեկությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև, և էլեկտրական և ինտերնետային կապերը։ Մենք ամեն ինչ կանենք, որպեսզի խուսափենք մարդասիրական աղետից։ Ես ցանկանում եմ նաև մեր մտահոգությունն արտահայտել պատմական
եւ մշակութային ժառանգության վերաբերյալ, որը վտանգված է այսօր եւ կարող է ոչնչացվել, մոտ 1500 հայկական մշակութային եւ պատմական ժառանգության նմուշներ, որոնք անպայման պետք է պահպանվեն, եւ Ֆրանսիան ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ միասին ջանքեր կգործադրի այդ ուղղությամբ։ Ինչպես գիտեք, ժառանգությունը մեր պատմությունն է, դա մի ողջ ժողովրդի կյանքն է։ Մենք համոզված ենք, որ անհրաժեշտ է վերականգնել բոլոր կողմերի միջև երկխոսությունը, որպեսզի հասնենք խաղաղ և կայուն լուծման։ Ցանկանում եմ վերջապես ողջունել խորհրդանական այն համաձայնությունը, որ ստորագրեցինք քիչ առաջ, որը հնարավորություն կտա ամրապնդել, եթե հնարավոր է էլ ավելի ամրապնդել, այն բարեկամական կապերը, որ մեզ միավորում են, և այն խոր հարաբերությունները, որ գոյություն են մեր երկու խորհրդարանների միջև։ Այս խորհրդանական դիվանագիտությունը իմ կարծիքով շատ կարևոր է, որովհետև այն հնարավորություն է տալիս խոր և ամուր և կայուն կապեր ստեղծել այն մարդկանց միջև, որոնք յուրաքանչյուր նիր երկրում ներգրավում է հանուն համընդհանուր շահի, հանուն իսպաս մեր ժողովրդների, և այդ հարաբերությունները, որոնք ամրապնդվում են և խորանում են, կարծում եմ, որ լավագույն զենքն են միասին դիմակայելու ապագային, և այնպես անելու, որ այդ ապագան մեզ համար հարազատ արժեքներ և կայուն խաղաղություն բերի։ Շնորհակալություն։ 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 Հարգելի լրագրողներ, այժմ կպատասխանեն ձեր հարցերին Հերմինե Միքայելյան, 24 News։ Tiki